Եւ օրենքների պաշտպանության, որ այսօրվա ղեկավարությունը կարողանա օրենքներով առաջնորդի, բայց ցավում եմ, ոնց որ չեմ տեսնում դա։ Պարոն Ղուկասյան, ասում են հիբրիդային գործակալների դեմ ենք պայքարում։ Դու ինչ ասես, ես ինչ գիտեմ, հիբրիդային ու երկնային ու այլ մոլորակային։ Ամենակարևորը այլ մոլորակայինների դեմ չպայքարել, մնացածը լավ կլինի։ Մեկ էլ հանձնարարականով դատաիրավական ոլորտը չառաջնորդվի։ Դե լավ, լավ եղեք, հաջողություն, լավ եղեք։ Նորմալ է։